Մատաղիսի զորամասում երկու զինծառայող իսպանության մեղադրանքով սկզբում 15 տարվա ազատազրկման, ապա ծմահ դատապարտված երեք տղաները 9 տարի անց արդարացվեցին։ Սա դատական գործ էր, որ երկակի արձագանք ստացավ։ Մի կողմից կորցրած 9 տարիներ, մյուս կողմից արդարադատության հաղթանակ։ Այդպիսի դեպքեր ընդհանրապես հատուկ են, այսինքն մատաղիս կարող եմ հիշել 2-3 տարի առաջ եւս մեկ դեպք, որ 2-3 տարի պատիժը կրել էր, հետո իրական հանցագործը պարզվեց, այսինքն դրանք մի ձեռքի մատերի վրա կարող ենք հաշվել, տարվա ընթացքում այդքան շատ չեն, բայց կապ չունի, եթե նույնիսկ մեկն է, դա մեկ հոգու կյանք է, մեկ հոգու ճակատագիր է։ Սխալներից ապահովագրված չէ ոչ մի երկրի դատական իշխանություն, ասում է արդարադատության նախարարի պաշտոնակատարը։ Դատական համակարգը բարելավելու քննարկումների նպատակը սխալանքի անգամ փոքր տոկոսը բացառելն ու դատավորների անկախությունը մեծացնելն է։ Դատական անկախությունը մեկ օրվա գործ չէ։ Ուժեղ դատական համակարգ ունենալը խիստ անհրաժեշտ է տնտեսական զարգացման և ներդրումային գրավչության համար։ Վստահությունը կարևոր է ցանկացած համակարգի արդյունավետ աշխատանքի համար։ Անցյալ տարի 22 դատավոր կարգապահական պատասխանատվության ենթարկվեց, 3-ը հեռացվեց աշխատանքից։ Այս խստացումն ուղղված էր համակարգի հանդեպ վստահության բարձրացմանը, ասում է Հրայր Թովմասյանը։ Քրեական դատավարության օրենսգիրքը, որի վերջնաժամկետը 2014 թվականի հունվարի 1-ի տուժի մեջ մտնելն է, Արդարադատության ակադեմիայի մասին օրենքը, որ առաջին ընթերցմամբ ընդունվել է, ևս նախատեսում է 2014 թվականի հունվարի 1-ի տուժի մեջ մտցնել, և մի շարք այլ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք պիտի բերեն այս ոլորտի փոփոխությունները։ Դատական անկախ իշխանություն նշանակում է ոչ միայն առանձնացում մյուս ճյուղերից, այլև ներքին անկախություն, դատավորի անկախությունը դատարանի նախագահից։ Օրենսդրական փաստաթղթերի քննարկմանը կարծես թե դատավորները այդքան լայն մասնակցություն չեն ունենում, հարկավոր է նաև սրա մասին մտածել։ Արդարադատության որ նախարարը կիրագործի 2012-ից 16 թվականների իրավական և դատական բարեփոխումները կիմանանք 28 օրում։ Հրայր Թովմասյանը պատրաստ է շարունակել պաշտոնավարել, մնում է դա հաստատի քաղաքական թիմը։ Մեր երկրում կարող են մի քանի 100,000 մարդ իրեն տեսնել այս կամ այն պաշտոնին, որը ոչ մի բան չի տալիս իրենց, կարող է իրենց լավ զգալ, ուրախ զգալ, որ իրենց տեսնում են։ Ինձ տեսնելու համար պետք է այն քաղաքական թիմը ինձ տեսնի, ապագա վարչապետը ինձ տեսնի և հանրապետության նախագահը ինձ տեսնի։ Աննա Բալյան, Վահե Եղազարյան, ժամը լրատվական։